մարդ ձեզ, արդելի կործ ընկերներ, բարդիս արդելի հիրեր, այսօր հիմնադապան մամուլի ակումբում հիմնադիր խորհրդարանի պատգամավորության երիտասարդ տեխնածուներն են Նարեկ Վարազդատյանը, Հայ Գրիգորյանը և Էվելինա Գաբրիելյանը. Այսօր նրանք համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ կներկայացնեն հարյուրամյակը առանց ռեժիմի շարժման էությունը և անելիքները։ Ես կխնդրեմ Նարեկ Վարազդատյանին ներկայացնել հարյուրամյակը առանց ռեժիմի շարժման էությունը։ Շնորհակալություն, Նարեկ Վարազդատյան, հիմնադիր խորհրդարանի պատգամավորության տեխնացու։ Նախ մի քանի փաստերով կնշեմ, թե ինչու եմ հայտնվել հիմնադիր խորհրդարանում, ինչու եմ առաջադրվել պատգամավորության տեխնացու և այնուհետև անցում կատարենք դեպի հարյուրամյակը առանց ռեժիմի քայլերին և մարտավարության։ Հաշվի առնելով երկրում տիրող սոցիալ-տնտեսական իրավիճակը, աղքատության մակարդակը, արտագաղթի բազմապատկող տեմպերը, արտաքին պահքի օրեօր աճող տեմպերը ինձ ստիպեցին, որ ես ակտիվ կերպով ներգրավեմ քաղաքական գործընթացում։ Այսօր, այո, մեր երկիրը կանգնած է լինել չլինելու հարցի առաջ։ Մեր երկիրը շատ է տուժել պետական այրերի չմտածված քաղաքականության արդյունքում և արդեն հարցականի տակ է դրված Հայաստանի անկախության հարցը։ Նախագահի աթոռը զավթած անձնավորությունը բռնել է ԵՏՄ-ի ճանապարհը և այդ կերպ փորձում է Հայաստանը վերջնականապես վերածել ռուսական գաղութի։ Հենց այդ նույն ռուսական բռնատիրության զենքներ, որ ընդամենը օրեր առաջ խոցեց մեր ուղղաթիռը, եկան հարցեր, որ մինչայժմ պատասխաններ չենք կարողանում ստանալ, թե ում հրամանով էին մեր ուղղաթիռները հայտնվել Չեզոր գոտում և ինչու հայտնվեցին այնտեղ։ Սրանք հարցերն, որոնք մինչև հիմա չեն կարող գտնել իրենց պատասխանները։ Իսկ որոշ տգետներ լուսանողության օրերին նշում, մինչդեռ մեր զոհված տղաների անշնչացած մարմինները արդեն 10 օր է, որոնց չենք կարողանում մոտենալու։ Եթե թողնում ենք խոսեն ոմանք Նժդեից, բալավ, եթե Նժդեը տեսներ նման իրավիճակ, ինչ էր անելու մնացել։ Հետո այլ նմաններն անիմաստ հայտարարություններ են անում, թե քաղաքականություն նմանեցնում են շախմատ, ինչ որ շախմատային կոմբինացիաներից և ձիերի քայլերից են խոսում։ Շախմատի ֆեդերացիաներն այսօր գլխավորում անձինք, որ օգտեղեկ չեն, որ նույնիսկ շախմատը զառերով չեն խաղում, որ շախմատը խելքի և մտքի ճկունություն է, և որ շախմատը կազինո չէ, որ դուբլեն դուբլվի։ Ամենակարևորը, շախմատը սարքում են բիզնես, և այսօր մեր դպրոցներում դասավանդում են այնպիսի մասնագետներ, որոնք մասնագետներ կոչվելու իրավունք չունեն, այդ կերպ խաղալով փոքրիկների հեռանկարների վրա։ Միանշանակ է, ռեժիմը պարտություն է կրելու աղթեուշ, և եթե ասենք շախմատային լեզվով ինչպես իրենք են խոսում մեզ հետ, նրանք պարտվել են և սկզբնախաղում, և միջնախաղում, և վերջնախաղում։ Անդրադառնալով ինձ, պետք է նշեմ, որ այս ժամանակին եղել է խաղբանտարկյալ և իմ երակներում հոսում է նաև Ղարաբաղցու Արյուն։ Այն Ղարաբաղցու Արյուն, ով իրական Ղարաբաղցի է, ով արդարության համար մարտնչող է, ով հարկ եղած դեպքում հայրենիքի համար իր կյանքը տվող է, այլ ոչ թե ոմանց նման գող, թալանչի, խաբեբա ու Փալլաս։ Վերլուծելով նախկինում մեր երկրում կայացած ընտրությունների արդյունքները, ստանում ենք հետևյալ պատկերը։ Ընտրությունների արդյունքում մշտապես կեղծվել են, իսկ հաղթանակ տարած տեխնացում ընդմիշտ հայտնվում է երկրորդ տեղում։ Ընտրությունները մշտապես վերածվում են շուկայական առևտրի, իսկ ընտրությունների միջոցով քաղաքական իրավիճակ փոխել նստիս անհնարին է, քանզի ես մերժում եմ պայքարը ռեժիմի ներսում և իր թելադրած օրենքներով։ Ես կարծում եմ, որ արյամբ և ընտրախախտումներով Բաղրամյան 26-ին տիրացած բանդան երբեք ձեռքերը ցալած չի հեռանա։ Հաշվի առնելով այս բոլոր փաստերն ու հանգամանքները, ես իրատեսական եմ համարում ժողովրդին համախմբել այլ ընտրանքային ծրագրերի շուրջ, ինչը ներկայումս արդյական է դառնում հարյուրամյակը առանց ռեժիմի շարժումը։ Շարժման առաջնորդի լուսնի ռուսերին է վերցել Ժիրայ Սեֆիլյանը, ում ներկայացնելու կարիք չկա։ Այս ժողովրդը ճանաչում է նրան և ճանաչում է որպես իրական հերոս։ Շարժման են միացել բազմաթիվ քաղաքական և հասարակական կազմակերպություններ, Արցախյան պատերազմի մարտիկներ, ասելայի մարտիկներ, գիտնականներ, մանկավարժներ, տարբեր խավերի ներկայացուցիչներ, ինչը շարժումն էլ ավելի ներկայացուցչական է դարձնում։ Ինչ վերաբերում է ապրիլի 24-ին, պետք է նշեմ, որ այդ օրը մենք դուրս ենք գալու փողոց և չենք վերադառնալու տուն, մինչև մեր առջև դրված նպատակներն ի կատարչած են։ Ապրիլի 24-ը լոկ հիշատակի օր չէ, այն պետք է դառնա միասնության, պայքարի, հաղթանակի և ազգային պետականության ստեղծման օր։ Ապրիլի 24-ին վռնդելու ենք երկիրը արյան և բռնի ուժով զավթած ռեժիմը։ Ռեժիմը մեզ բոլորիս Հայաստանը պարտք, և մենք ապրիլի 24-ին դուրս ենք գալու ետ ուզելու մեր պարտքը։ Մենք ապրել ենք օրինական Հայաստանում, որտեղ գերիշխողը օրենքն է լինելու, որտեղ ժողովրդի կամքն է ձևավորելու իշխանություն, որտեղ իշխանությունը ծառայելու է ժողովրդին։ Ինչ վերաբերում է իմ սերնդակիցներին, պետք է նշեմ, որ 2008-ի և 2013-ի ինդիմության անհեռատես առաջնորդների կողմից իրականացված քաղաքականության
հետևանքով վերջիններս գտնվում են խոր հիասթափության մեջ եւ ուղակի կոչ կանեի ծանոթանային մեր ծրագրերին, ուզում եմ ասել, որ սա ոչ 2003-ն է, ոչ 2008-ը, ոչ էլ 2013-ը։ Մենք դեռ ենք կանգնելու մեր երկրին, քշելու ենք մեր երկրից դուրքացած հայերին, այնուհետև նոր փորձելու ենք վրեժ խնդիր լինել դրսում ապրող թուրքերից։ Շնորհակալություն։ Շատ բարի, ինչ խոսքս տրամադրեմ մեր մյուս բանախոսին, հարցերս հետևյալն են, Նարեկ, դուք գրել էիք այսպես հոդված, շատ բացաշունչ, մենք ամբերատար լսեցինք այդ հոդվածը, ես կխնդրեմ հիմա, եթե դուք կարող եք այնուամենայնիվ հարյուրամյակ առանց ռժիմի շարժման իրության մասին խոսել, երբ է ստեղծվել, ինչ խնդիրներ է դրել, դուք ասում եք մենք դուրս ենք գալու ամսի 24-ին, և ինչ որ մինչև չհասնենք մեր նպատակին, դուք չեն գնալու, որն է այդ նպատակը, դուք ասացիք, մենք վրընդելու ենք այս ռեժիմը, ինչպեսիք վրընդելու։ Մի խոսքով, եթե կարելի է, մենք ձեր տեսակետները լսեցինք, հասկացանք, հիմա ուզում ենք հասկանանք հարյուրամյակ առանց ռեժիմի ինչ նախաձեռնություն է։ Հարյուրամյակ առանց ռեժիմի այն նախաձեռնությունը, որը ստեղծվեց 2014 թվականի նախախորհրդանի հիմքի վրա, հարյուրամյակ առանց ռեժիմի շարժումը ղեկավարելու դերը իր կուսերին ստանձնել Ժիրեր Սեփիլյանը, այո, մենք գտնում ենք, որ ներկայիս իշխանությունների հետ որևէ բանակցելու, որևէ կլոր սեղանի նստելու, որևէ հարցեր քննարկելու իմաստը չենք տեսնում, քանի որ նրանք զավթել են այս իշխանությունը, և մեր վերջնային նպատակն է, որ մեր երկրում ձևավորենք ժողովրդի կամքով ընտրված իշխանություն, ով կծառայի ժողովրդին, այլ ոչ թե առաջնորդի օգտակար, այս սարնիմն է, այս քարնիմն։ Իսկ ապրիլի 24-ին, թույլ տվեք, իսկ ապրիլի 24-ին ինչպես ենք անելու, ես դեմ եմ, որ արյուն հեղվի, բայց կարծում եմ, որ այն, ինչ որ կատարվի ապրիլի 24-ին, կախված կլինի նաև իշխանության կողմից թելադրված քայլերից, հիմնականում այլ ընտրանքային ծրագրերի շուրջ։ Մենք մի քիչ լավ չենք հասկանում, ինչ բան է ապրիլի 24-ին մենք դուրս ենք գալու, այսինքն այդ օրը ինչ-որ սադրանք է նախապատրաստվում Հայաստանում։ Ես ընդհանրապես սադրանքի մասին չխոսեցի, ես չեմ հասկանում ինչն է։ Նորից եմ հարցը տալիս, ինչ է նշանակում, մինչև մենք մեր նպատակին չհասնենք, մենք դուրս չենք գա և մենք վրընդելու ենք այս ինչ ճանապարհով, եթե ուզում եք դուք արեք ներկայացեք, մեզ հետաքրում է ճանապարհը, ինչ միջոցներով եք դուք փորձելու վրանդել նշանցում է իշխանապողություն անել, թե ինչ անել, ես լավ չեմ հասկանում, ես ուզում եմ դուք ճիշտ ձևակերպումներ տաք, որպեսի մեր ուկնդիրների, որպեսի մեդիան, որը մեզ հիմա հետևում է և հետո հետևելու է, որովհետև այս տեսագրությունը լինելու է և YouTube-ում, միանշանակ հասկանա, ոչ թե երկ տարբեր բաներ հասկանան և սխալ վերլուծեն ձեր ասածը։ Հայկ Գրիգորյան, հիմնադիր խորհրդարանի պատգամավորության տեխնոս։ Ուրեմն հարյուրամյակ առանց ռեժիմի շարժումը ապրիլի 24-ին կազմակերպել է քաղաքացիական անհնազանդության խաղաղ ակցիաներ, մեկ կամ մի քանի հատ ակցիաների ընթացքում պահանջը լինելու է, որ ռեժիմին հեռացնելու համակարգի ներսում մեր պրակտիկան գոյությունեցող միջոցները արդյունավետ չեն, փորձը ցույց է տվել, և այդ օրը քաղաքացիական անհնազանդության պահանջը լինելու է, որ ռեժիմը հեռանա։ Դուք կոչերով եք հանդես գալու այդ օրը, պաստաններով։ Իհարկե, ես ամեն ինչը չեմ կարող թվարկել, որովհետև դա դեռ ժամանակա, որը պետք է պատրաստվի, բայց լինելու է զանգվածային քաղաքացիական անհնազանդություն, ինչպես լսեց իմ գործընկերը, մնացած քայլերի ընթացքը արդեն մեծամասամբ կախված է լինելու իշխանության արձագանքից, եթե իշխանությունը ուժ չկիրառի, բնականաբար որևէ ուժի կամ արյան մասին խոսք չի կարող գնալ, որովհետև մենք իրականացնում ենք քաղաքացիական անհնազանդություն և իր զանգվածի ու քանակի շնորհիվ է, որ մենք պետք է հարկադրենք ռեժիմի, որպեսզի նա հեռանա։ Ասենք թե ռեժիմը չեն վախեցավ ձեր այդ շարժումից, դուք խաղաղ շարժումով հանդես եք գալիս և չփախավ, չէ՞։ Վախենալու խնդիր չի, զանգվածային, երբ որ լինում է քաղաքացիական անհնազանդություն, ոչ միայն Երևանում, այլ նաև ամբողջ երկրով, դա այնպիսի բան է, որը մինչև այժմ չի կիրառվել, հետևաբար մեզանից ոչ մեկ չի կարող ասել, թե դրա արդյունքում կվախենա ռեժիմը, թե չէ, այսինքն մենք անում ենք այնպիսի բան, որը մինչ այդ չի արվել, դա մենք չենք անում ազատության հրապարակում հանրահավաք, որ ինչ-որ մեկը անընդհատ խոսալու է, ինքը կոնկրետ լինելու է գործողության ակցիա, ոչ թե խոսալու կամ, այսինքն խոսելու ժամանակները անցել են, մենք չենք Եթերանավարական գաղտնիք է, որ դուք չասիք չի բանել։ Այո, որոշ բաներ կան, որ գաղտնիք են, որոշ բաներ կան, որ մշակման փուլում են, որոշ բաներ կան, որ կախված են իշխանության արձագանքից, իրար քայլերից, թե ինչպիսի պատասխան կտրվի, բայց ընդհանուր դալնելու է քաղաքացիական խաղաղ անհնազանդություն,
շեշտը դրվելու է զանգվածային կազմակերպման վրա եւ տարբեր տեղերում կազմակերպման վրա։ Դուք նախատեսում եք մի քանի օր շարունակ դա լինի։ Դա ամինչը կախված է իրավիճակից։ Բնականաբար մի օրում այնտենց հարցերը չեն կարող լուծվել։ Բոլորս գիտեն, որ մի օր հավաքվելով չես կարող ռեժիմի պարտադրես, որ ինքը գնա, երբ որ այդ ռեժիմը իր եկամտի աղբյուրն է, իր անվտանգության աղբյուրն է։ Հետո այդքանը մենք գիտակցում ենք, բայց առավել մանրամասները երևի հետագա ասուլիսների ժամանակ կներկայացնեն։ Մենք այսօր ավելի շատ ուզում ենք ներկայացնենք շարժման ընդհանուր նկարագրերը եւ հիմնադիր խորհրդանի մասին էլ ես մի քիչ խոսեմ, քանի որ եթե մենք մենան կազմակերպեինք շարժում, որը կոչկաներ կամ գուզել պայքարել ռեժիմին հերացնելու համար, եւ մենք չասենք, թե ինչով է դա փոխարինվելու կամ ոնց են կապահովելու խաղաղ անցնում, անցումը եղած համակարգից դեպի այն մյուսը, որը մենք մշակել ենք, այդ խոսակցությունը կլներ թերի։ Դրա համար հարյուրամյակ առանց ռեժիմի շարժումը ունի նաև իր մի այլ բաղադրիչ, որը խորհրդարանն է, այլընտրանքային հիմնադիր խորհրդարանը, որը լինելու է շարժման ներկայացուցչական մարմինը։ Այդ մարմինը լինում է ներկայացուցչական այն առումով, որ նա ներկայացնելու է հայությանը նաև դրսից, այնտեղ կան առաջադրված տեխնացիոներ ոչ միայն Հայաստանի տարբեր մարզերից, Երևանից, այլև արտերկրից, օրինակ Կիպրոսից, Ֆրանսիայից, Բելգիայից, ԱՄՆ-ից եւ այլ երկրներից, եւ դա թույլ է տալիս ոչ միայն մոբիլիզացնել միջոցները, այլ նաեւ հասկանալ, որն է նոր պետության կերտման այդ ուղին, որը պետք է ծառայի ամբողջ հայության շահերին։ Այնտեղ նաեւ ընդգրկված են մարդիկ, որոնք տարբեր մասնակցություններ ունեն, կան ազատամարտիկներ, Արցախի հերոսներ, կան ասալայի նախկին մարտիկներ, կան արվեստագետներ, հասարակական գործիչներ, հասարակական քաղաքական ակտիվիստներ։ Այդ առումով ինքը առավել քան ներկայացուցչական է դաշտում եղած այլ մարմիններից, ընդունենք կուսակցություններից եւ այլն։ Այսինքն, սա իրոք ազգային շարժում է, ոչ թե կուսակցական շարժում։ Դա հստակ պետք է տարբերենք, որ ուտեղից էլ գալիս է տարբերությունը, ինքը չի լինելու ազատության հրապարակում, որևէ կուսակցության հրավիրած հանրահավաք։ Ինքը ազգային ազատագրական շարժում է, որի նպատակն է առաջնային հեռացնել ռեժիմը։ Եվ այդ ալենտրանքային խորհրդարանը կոչված է իր մտավոր պոտենցիալը ներդնել, որպեսզի անցնություն լինի այդ ազատությունը, այսինքն մարդկանց մոտ կարող է տպարություն ստեղծել, որ ռեժիմը հեռացավ, լինելու է անիշխանության վիճակ, այնպես բան չի լինելու, լինելու է խորհրդարան ալենտրանքային, որը իմիջայլոց անցնելու է լեգիտիմացման փուլ, այսինքն ինքը այնտեղ առաջադրվում են մարդիկ, որոնք հավաքում են քաղաքացիների ստորագրությունները, ընդ որում այդ ստորագրությունները հավաքվում են անձնագրի տվյալներով, հասցեով, ամեն ինչով, նույն ձևով ինչ որ գույցունի ընտրական ցուցակները պետության մոտ, այսինքն մենք նույն պրոցեսը հայլու նման կրկնօրինակում ենք հիմնադիր խորհրդարանում, որ որևէ կասկած չլինի ոչ միջազգային հանրության մոտ, ոչ ներքին քաղաքական ուժերի մոտ, որ այդ պրոցեսում ձևորված մարմինը ունենու է բավականին քվե, որպեսզի որոշումներ ընդունի ժողովրդի ու ազգի ամենից։ Շատ բարի, հարցերս մի քանիսն են, բայց մի հարց կտամ, որը երևի բոլորը սպասում եք, որ այդ հարցը պետք է հնչի, բայց այդ հարցը նաև պետք է հնչի։ Տարբերությունը Մայդանի հետ, այսինքն ցարուն նույն Մայդանն է, թե ոչ։ Ուրեմն Մայդանը, եթե դուք ինքը ունեք Ուկրաինայի օրինակը, ապա այնտեղ գույցուներ տերությունների հակասություն եւ կոնկրետ տարածքի վերաբերյալ ու խնդիր կար, Ռուսաստանը հիմքում դրեց իր գործողությունների իր քաղաքացիներին պաշտպանելու այդ հաջորդ քայլն էր, առաջին քայլը դա չէր։ Առաջին քայլը թեկուս լինի ռուսական ուղղվածության իշխանության փոխարինումը արևմտյանով, ստեղ մեր մոտ խնդիր դրած չի որևէ ուղղվածությունը փոխարինել, միսով մեր մոտ առաջնային դրվածը։ Առաջին քայլը դա չէր։ Դրված է խնդիր ազգային պետության ստեղծման, որը զերծվելու իշխանապողության խնդիր է դրված, բայց իշխանապողությունը, եկեք հասկանանք, համակարգափոխության իմաստով իշխանապողություն, ոչ թե միայն իշխանապողություն, որտեղ եթե հիմա մի կուսակցությունը փոխանի մյուսը, համակարգը չի փոխվի, կլինի ուղղակի իշխանապողություն։ Մեր դեպքում մենք ոչ թե իշխանապողության պահանջ ենք դնում, այլ դնում ենք ռեժիմի համակարգի հերացման եւ նոր որակի պետության ստեղծման։ Սա ձևակերպում տվեցիք արդեն նպատակի եւ դա է տարբերությունը եղած պահանջներից։ Իսկ Մայդան չի լինի, որովհետեւ իմ կարծիքով հասարակության մեջ համակարգը փոխելու գիտակցությունը խորը նստած է, այսինքն հասարակությունը կիսված չի այդ հարցի շուրջ, թե պահպանվի ներկա համակարգը եւ փոխարուղակի իշխանապողություն արվի, որովհետեւ այն մարդիկ, ովքեր այսօր իշխանապողության կոչ են անում, իրենք ժամանակին համ իշխանություն են եղել, կամ իշխանության մաս, կամ կոալիցիայի մաս,
կամ էլ առնվազն հնարավորություն ունեցել իրականացնելու դա եւ չեն արել, այսինքն մի երկու անգամ եթե չի ստացվել հիմա նորից է նույն անում, բնականա վստահություն չի առաջացնում։ Եթե կարելի ձեր պատասխանի մեջ հնչել է իհարկե ձեր նպատակները, եթե ձեզ խնդրեմ բուն նպատակները, բուն պահանջները, որոնք դուք ներկայացնելու եք, կարող եք թվարկել։ Թվարկելու բան չկա, ռեժիմի հեռացման պահանջը, մեկ գլխավոր պահանջ։ Միակ պահանջը ռեժիմի հեռացումն է։ Այո, ռեժիմի հեռացումն է։ Շատ բարի, եթե առաջին օրը, երկրորդ օրը ռեժիմը չհեռացավ, ինչ է տեղի ունենում, կամ երկրորդ տարբերակը, եթե սա դրանք տեղի ունենա, ոչ ձեր մեղքով, ինչ է և տեղի ունեցել և 8 թվականին, և տեղի ունեցել և այս Շանթարությունյանի հետ կապված, և ընդհանրապես մեր բոլոր այսպեսի իրադարձությունները չեն ձերբազատված չեն այդ սադրանքներից և սադրիչներից։ Սադրանքի հետևանքով ինչ-որ շատ մեծ քաշքշուկ տեղի ունենա։ Եվ այնուամենայնիվ իշխանությունները իշխանափոխություն տեղի չունենան, իշխանությունները չնահանջեն, ինչ է լինելու։ Տեսեք, ես նշեցի արդեն, որ մենք փորձում ենք ժողովրդին համախմբել այլ ընտրանքային ծրագրերի շուրջ, այսինքն արդեն նշեցի, կրկնեմ, խնդիր չկա, եթե իշխանությունը փորձի պատասխանել որևէ կերպ, նույն կերպ կստանա պատասխան։ Այսինքն դուք խոսում եք սադրանքներից, կոնկրետ ինչպիսի սադրանքների մասին եք խոսում։ Մենք հնարավոր է անենք նստացույց, հնարավոր է անենք համազգային մասին խոսքը։ Համազգային ինչ-որ բաներ, որոնց միջոցով ռեժիմը սխիպող է։ Ասում եք, մենք չենք հրավիրում, ասենք, հրապարակում ազատության հրապարակում։ Չենք հրավիրում ազատության հրապարակում, Հանրապետության տարածքի մասին խոսքը։ Խոսքը համազգային արժեքներ, համազգային։ Այսինքն վայրերը հիմա կոնկրետացնել կամ ասենք կոնկրետացնել ինչ կլինի այս քայլի դեպքում եւ այլն, համ ժամանակից շուտ է, համ էլ ինքը չեմ գտնում, որ այսօրվա քննարկում։ Բայց դուք նախապատրաստվում եք հենց այդ օրվանից սկսած գործողությունը։ Հա, բայց նա որ ղեկավար կամ թիմը, որը առաջնորդելու է շարժումը, երկայլ չի տեսնում, նահանջի տեղ չի տեսնում եւ մնալու է այնքան, ինչքան միշտ չբավարարվի գլխավոր պահանջը, դա փաստ է։ Իսկ նացածը արդեն իսկ թվում է տեխնիկական կամ շատ բարի, ես կուզենայի ես ավելացում անեմ, մեկ ավելացում։ Ես հենց Էվելինա, դուք մուտք արեք, ներկայացեք եւ արդեն ձեզ եմ խոսքը։ Շատ լավ, Էվելինա Գաբրելյան, հիմնադիր խորհրդարանի պատգամավորության թեկնածու։ Խոսքը գնաց հենց այդ օրվա մասին, ես նշեմ, որ հենց ապրիլի 24-ով չի ավարտվելու ռեժիմի հեռացման գործընթացը, այսինքն այդ օրը սկսվելու է եւ շարունակվելու է այնքան, մինչեւ մենք հասնենք մեր նպատակներին։ Դա կտևի մեկ շաբաթ, մի քանի օր, այսինքն հիմա նախատեսել անիրական է, հա, դա կախված է այլ շատ իրավիճակային պրոցեսներից, գործընթացներից, որոնք կլինեն ապրիլի 24-ին եւ հետագա ժամանակահատվածում։ Նման շարժումները ունենում են լիդերներ, առաջնորդներ։ Մենք կարող ենք այսօր ասել, ով է առաջնորդը լինելու այս շարժումը։ Արդեն նշվեց, որ բեռը իր վրա իր ուսերին վերցրել է Ժիրար Սեֆիլյանը, եւ նրա կողքին լինելու են բոլոր մտահոգ անձինք, քաղաքացիները, եւ միասին մենք այդ բեռը վերցնել ենք նաեւ մեր ուսերին։ Շատ բարի, դուք նշում եք քաղաքացիներ, մտահոգ քաղաքացիներ, դուք չեք նշում այլ նախաձեռնություններ, դուք չեք նշում որևիցե քաղաքական գործիչների անուններ, ինչու չեք նշում, չկան իրենք ձեր հետ, չեն, դուք չեք դիմել, չեք ուզում, չեք ցանկանում, համեցեք։ Ուրեմն Ժիրար Սեֆիլյանը իր վրա է վերցրել շարժումը առաջնորդելու պարտականությունը, բայց նրա կողքը կան մարդիկ, ես նշեցի, մի մասը դա հիմնադիր խորհրդարաններն են, որտեղ կան նաև ազատամարտիկներ, այնտեղ կան նաև հասարակական ակտիվիստ, ակտիվ ներկայացուցիչներ, ոնցից կարող եմ նշել Հրանուշ Խառատյանին, որը հիմնադիր խորհրդարանի պատգամավորության թեկնածու է, կարող եմ նշել ազատամարտիկներից Պավել Մանուկյանին եւ մյուսներին, այնտեղ մի ահայ մի տասնակ մի շատ մարդիկ կան տարբեր շարժումներից, այսպես ասած, կան նաև բնապահպանական շարժման ներկայացուցիչներ կան։ Ես հարցեցի քաղաքական գործիչների մասին նաև, կուսակցությունների մասին նաև։ Ասենք տրամաբանությունը, քաղաքական գործիչների մեծ ամաստությունը իրենց պայքարի տրամաբանությունը տեսնում են համակարգի մեջ, այսինքն ընտրությունների միջոցով հաստեն ինչ-որ բանը, եթե կկեղծվի, ապա նորից գնանք ազատության հրապարակ, անենք հանրահավաք, ու դրանից հետո արդեն գիտենք ինչ ա լինում, միշտ այդ սցենարը եղել ա։ Սա իր տեսակի մեջ յուրօրինակ ձև է, որովհետև մենք չենք ասում, մենք կմասնակցենք ընտրություններին, եւ մենք ասում ենք, մենք կանենք այդ օրը շարժում, մեր համար կանցկացնենք ստորագրահավաք, որով քաղաքացիները բոլոր
պահանջների պահպանում կտան իրանց ստորագրությունը կոնկրետ անձանց, դրանով այդ մարդիկ կդառնան քաղաքացիների ներկայացի, եւ երբ որ այդ թիվը հասնի այն թվին, որով որ ազգային ժողովն է իրեն լեգիտիմացնում, չակերտավոր, այսինքն ընտրությունների ժամանակ ինչ որ մի քանակ, մենք այդ քանակով հասնելու ենք դրան, որպեսզի ստեղծվի ազգային ժողովի նման հիմնադիր խորհրդարան, որը ունենալու է այդ բոլոր լիազորությունները այն կարգով, որով որ լինում է, այսինքն ինքը լեգիտիմացման խնդիր չի ունենալու, երբ որ ինքը ավարտվի իր ձևավորումը։ Դրա համար այդ տրամաբանության մեջ քաղաքական ուժերը չեն կարող դասավորել իրենց պայքարը, նրանք դասավորել իրենց պայքարը եղած ընտրական համակարգի շրջանակներում ընտրություններին մասնակցելու միջոցով։ Ես շարունակեմ Հայկին։ Փորձը ցույց է տվել, որ այս տարիների ընթացքում միշտ պահանջները այլ քաղաքական ուժերի կուսակցությունների միշտ եղել է համակարգի ներսում։ Այսինքն իրենք համագործակցելով, չգիտեմ, իշխանությունների հետ պահանջներ ներկայացնելով փորձել են, հա, ինչ որ փոփոխությունների հասնել։ Մեր դեպքում հիմնական տարբերությունը այն է, որ մենք գործում ենք համակարգից դուրս։ Այսինքն հիմնադիր խորհրդարանը, որը ձևավորվել է, նպատակ է հետապնդում այն ալենտրանքային պետական կառավարման մարմին լինելով, իր վրա վերցնել մարդկանց քաղաքական, այսինքն մարդկանց քաղաքական հասարակության կառավարում։ Հա, կառավարումը։ Լավ, բարի, հասկացանք, եւ այսպեսի մի հարց։ Իշխանությունը նահանջեց, հրաժարական տվեց, հաջորդ օրը ինչ կանեն։ Հաջորդ օրը արդեն կա հիմնադիր խորհրդարան, որը լինելու է պետական կառավարման մարմինը, որը ընդունել է որոշում, սահմանվել է անցումային փուլ, այսինքն այդ վիճակը հավերժ չի տևելու, անցումային փուլում ինքը ունենալու է խնդիր մշակել նոր սահմանադրություն, մշակել ընտրական նոր համակարգ, պետական կառավարման նոր համակարգ, եւ դրանք արդեն հանրակրթվեի միջոցով եւ ընտրությունների արդեն դրա հիման վրա ընդունված ընտրական նոր համակարգով ընտրությունների միջոցով ձևավորել քաղաքական դաշտ եւ անցնել բնականոն ընթացքին։ Անցումային շրջանը սահմանվել է, որ պլանավորվել է, որ չի գերազանցի 2 տարին, այսինքն 2 տարվա ընթացքում հիմնադիր խորհրդանը պետք է մշակի թե սահմանությունը։ 2 տարի Հայաստանում համակարգված առավելագույնը 2 տարի, չէ՞ ոչ թե համակարգված, այլ պետական կառավարումը իրականացնել է հիմնադիր խորհրդարանը, իսկ այդ ընթացքում իր նպատակն է լինելու կառավարումից բացի, այսինքն բնականոն կյանք ապահովումից բացի, նաև նախապատրաստել այն բոլոր իրավական հիմքերը, ստակելի սահմանություն թե օրենսդրություն, որպեսի դրանից հետո, երբ որ ինքը դադարեց իր գործունեությունը, ձևավորվեն պետական կառավարման մարմինները եւ իրականացվի բնական ընթացքը։ Շատ բարի, համիցեի հարցը է պայմանավորված, որ դիքենց նշում եք ապրիլ 24-ին, ինչի՞ ոչ դեկտեմբեր, դոնբար, հետո հարյուրամյակին հետ է կապված։ Տեսեք, ամեն ինչու հենց ապրիլի 24, որովհետեւ մտավախություն կա, որ եւ ճանապարհներ կփակեն եւ ժողովրդին չեն թողնի, որ միանան մեր շարժմանը, եւ երկրորդ, մենք կարծում ենք, որ մինչեւ ներսի թուրքը պատասխան չտա, դրսինը կմնա անպատիժ։ Այսինքն ապրիլի 24-ը դա ոչ միայն սկի օր է, հա, այլ արդարության հասնելու օր։ Մենք պահանջում ենք ամբողջ աշխարհից արդարություն, սակայն մեր երկրի ներսում չունենք ներքին արդարություն։ Այսինքն նախ եւ առաջ, միչեւ չհասնենք ներքին արդարությանը, դրսից որևէ բան պահանջելը անիմաստ է։ Այս բարձրությամբ ինչքան համախոհներ ունեք, ոչ միայն ձեր շարքի համալերում, այսինքն գնալով ավելանում է թիվը ձեր սկավաբարներից օբյեկտիվ ավելանում է։ Ես ինձ ասեմ, որ հիմնը նախախորհրդարանը շուրջ 2 տարի կորցել է, բնականաբար այդ ընթացքում այն ժամանակ եթե հնարավոր լիներ, կստեղծեին հիմնադիր խորհրդարան, այսինքն նախորդանը կատարել է հսկայածավալ աշխատանք, թե գաղափարը հանրայնացնելու եւ թե թիմը հավաքագրելու իմաստով։ Այսօր կան 70-ից ավել առաջադրված տեխնացուներ, եւ նրանցից բոլորը 300 ստորագրություն պետք է ունենան քաղաքացիների, 70-ից ավել, 70, այո, եւ ավել տեխնացուներ։ Տեխնացուներ հիմնադիր խորհրդանում կան։ Եթե ուղղակի զուտ հաշվենք նրանցից, նրանք 300 ստորագրությունով հավաքել են, 300 ստորագրությունը ենթադրում է նաև այդ մարդկանց իրազեկում, որովհետև նրանք ստորագրություն են տալիս իրենց տվյալներով։ Դա ենթադրում է, որ 21,000 առնվազն քաղաքացի իրազեկվել է եւ շարմանը աջակցություն է հայտնել ստորագրությամբ, ել չեմ ասում մարդկանց մասին, որոնք ինչ-ինչ պատճառներով չեն կարող տալ ստորագրություն կամ չեն ուզում տալ, բայց իրենք համակրում են շարժմանը։ Այսինքն դուք ստորագրությունների թիվը համարում եք միանշանակ ձեր օգտին տված ձայներ։ Ես համարում եմ, որ քաղաքացին, եթե տալիս է ստորագրություն, ինքը առնվազն պետք է հասկանա գաղափարը, ինչի համար է տալի, առնվազն պետք է այդ անձին վստահի,
Եթե այդքանը կա, համարում եմ, որ այդ քաղաքացին առնվազն այդ օրը շարժման կողքն է լինելու։ Շատ բարի։ Այլ հարցեր համեցեք։ Եթե Եվերդու իշխաններ այս իշխանությունը ձեր պահանջները չիրականացնելու, ո՞նն է լինելու ձեր քայլը։ Պասեք հաջողություններ։ Չէ, ասում եմ, մենք հավաքվելու ենք եւ պահանջը հնչեցնելու եւ չենք հեռանալու միչեվ պահանջը չբավարարվի։ Թե այդ ընթացքում ինչ քայլեր կարվի իշխանության կողմից եւ ինչ պատասխան քայլեր կարվի մեր կողմից, դա հիմա մենք չենք կարող քննարկել։ Այսինքն գործադուլներ են լինելու, հացադուլներ են լինելու։ Այո, քաղաքացական անհնազանդի ամեն աշխատուլներ, թույլ տվեք չբարձրացնենք, թույլ տվեք չբարձրացնենք հայտական մեր անելիքները։ Ուղղակի մենք երեքս էլ պարզ նշեցինք, որ մենք բացառում ենք ընտրությունների մասնակցելը։ Իսկ ընտրությունների մասնակցելու մասին չի ընտրություններին այս ռեժիմի պայմաններում։ Քանի որ գրողնել են իրենք, ստորագրողնել են իրենք, թիվ նկարողնել են իրենք։ Բայց միանշանակ ասում եք, որ եթե ռեժիմը հեռանա, դուք ինքներդ եք ձևավորելու։ Եթե ռեժիմը հեռանա, մենք ինքներս ենք ձևավորելու, այո, ձևավորել ենք այն, երբ որ ժողովրդի կամքով կձևավորվի իշխանություն։ Իսկ ապրիլի 24-ին ամբողջ աշխարհը հետևելու է մեր ցեղասպանության հարյուրամյակին։ Մենք լինելու ենք ուշադրության կենտրոնում։ Չեք կարծում, որ դա պատ կանդրադառնա ցեղասպանության մեր պահանջի վրա, քանի որ կտեսնեմ, որ ժողովուրդը համախմբված չի։ Ես ընդհակառակը, եթե ձեր ասած տրամաբանությամբ ու դա տենցա, որ այդ օրը ամբողջ աշխարհը նայում է, դա իմ կարծիքով կարող է ընդհակառակը ավելի զսպող հանգամանք լինել, որպեսզի իշխանությունները իրենց չպահեն այնպես, ինչպես օրինակ իրենք մարտի 1-ին էին իրենց պահում, այսինքն այդ օրը մարդկանց մոտ լինի արդարության զգացումը, նրանք փողոցում են, աշխարհ իրանց նայում է, հետևում է, հետևաբար նրանք ավելի մեծ հնարավորություն են ինքնադրսևորվելու եւ շարժմանը մասնակցելու։ Ներեք լրացնեմ, եթե թույլ կտաք, չէի ուզում կրկնվել ուղղակի ձեր հարցից ելնելով, չեմ կարծում, թե ներսի ցեղասպանը միշտ պետք է անպատիժ մնա։ Ներսի ցեղասպանը թող անպատիժ մնա, բայց ուրիշ կողմ փորձեք պատժել։ Շնորհակալություն խորհրդի համար, բայց մենք պատժելու ենք ապրիլի 24-ին։ Որ երիտասարդության։ Օրինակ մեր աղջիկը մտածում է, որ այդ օրը հարմար չի։ Բնականաբար ոչ բոլորն են մեզ կողմ լինելու։ Ինչ ենք ասում, որ բոլորն են մեզ կողմ լինելու եւ բոլորը մեզ կողմ։ Մենք ասում ենք, ավարտենք հետո քննարկումը շարունակենք, որովհետեւ այն ինչ դուք անում եք շատ հետաքրքիր է եւ շատ բոլորին է, դա այդպես բոլորի խնդիրն է։ Մենք կարող ենք վիճել, բայց ոչ ասուլիսի հարթակում։ Ես ուզում եմ ինչ անկոփումը հարցնել Էվելինա։ Այո։ Էվելինան ասաց, որ կոչում է ուզում դինել։ Ես հնարավորություն եմ տալիս ձեր կոչը հնչեցնել, մաջը։ Եթե կարելի, մենք ամբողջ ենք ասուլիսը, հետո ասուլիսից դուրս արդեն մենք կարող ենք մեր մտքերը փոխանակել, համեցեք։ Շնորհակալ եմ։ Հիմնադիր խորհրդարանը նպատակ հետապնդելով կերտել նոր որակի պետություն, իր շուրջն է համախմբում նաև երիտասարդ մասնագետներին, ովքեր մտահոգ են մեր երկրի և նոր սերունդների ապագայով։ Եվ այդ պարագայում հիմնադիր խորհրդարանը բոլոր երիտասարդների համար հնարավորություն է ընձեռում ինքնա դրսևորվել և ինքնա կազմակերպել, այսինքն բաց հարթակի տեսքով, որտեղ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են ունենալ հզոր, ինքնիշխան, մրցունակ, ազգակենտրոն երկիր և ունեն անկախ երկիր ունենալու և ձևավորելու իրենց մոտեցումները և գաղափարները, կարող են միանալ։ Ես կոչ եմ անում երիտասարդներին, որ իրենց մտավոր ներուժը ներդնեն նոր որակի պետության ստեղծման նախադրյալների ձևավորման գործընթացի համար։ Եվ մենք երիտասարդներս կազմակերպում ենք հանրային քննարկումներ շաբաթ-կիրակի օրերին, որոնք լինում են բարբերաբար և կրելու են շարունակական բնույթ։ Մարդիկ, ովքեր ունեն հարցեր, ունեն առաջարկություններ, կարող են մոտենալ, դիմել մեզ, ինչպես նաև ծանոթանալ հիմնադիր խորհրդարանի նպատակներին, խնդիրներին, ռազմավարությանը ավելի մանրամասն, կարող են նաև իրենց ստորագրություններով լիազորել հիմնադիր խորհրդարանի թեկնածուներին որպես ներկայացուցիչներ։ Շատ շնորհակալություն, երևի ես ասուլիսը ավարտեմ, բայց ավարտմիջ ավարտելը, դուք բոլորդ մասնագետներ եք, կամ սովորում եք, կամ աշխատում եք, սա ևս աշխատանք է, դուք բարձրացվում եք այս աշխատանքի համար, թե սա պարզապես դուք։ Մենք երիտասարդներս բոլորս ունենք
մասնակիտություններ, աշխատում ենք, աշխատանքից զուտ, զատ մենք նաև նպատակ ենք դրել մեր երկի ստեղծել նոր որակի պետություն, և կարծում եմ սա յուրաքանչյուրի պարտքը պետք է լինի, ոչ թե աշխատանք գումարի դիմաց, այլ պարտք, որը յուրաքանչյուրը ունի իր հայրենիքի առջև։ Շնորհակալություն, ես Անկոպ Մասուլիսը, պարբերաբար մեր տաղավարը, մեր սրահը ժամանակ է ձեզ համար, ժամանակ աշամանակ ես կհրավիրեմ ձեզ, դուք էլ եկեք և ասել, ուր եք հասել, ինչ է կարել, մինչ ապրիլի 24-ը և 24-ից հետո արդեն գուցե ամբոխ ենք ռեժիմի հեռաց, այն ինչ տեղի ունեցավ ամսի 24-ին։ Աստված տա իհարկե, ոչ մի արյուն, ոչ մի կաթիլ հայի արյուն այդ օրը չթափվի։ Հաջողություն։